Սիրելի հայրենակիցներ, ահա իմ ետևում տեսնում ենք Բերձորի մուտքը ազդարարող ցուցանակը։ Այսօր, այս պահին, հենց Բերձոր քաղաքից, Բերձոր շրջանի սրտից ուզում եմ մի փոքրիկ ուղեր ցղել։ Սիրելի հայրենակիցներ, Բերձորը վտանգված է։ Պետք չէ կորցնել հայրենիքը, հայրենիքի տարածքները հերթով ու նստել սկալ, մեղադրել այսինչին, այնինչին։ Այսօր, հենց այսօր մենք հնարավորություն ունենք պահելու Բերձորը։ Հենց այսօր մենք հնարավորություն ունենք փրկելու Բերձորը։ Մի քանի օրվա ընթացքում, մոտ 1-2 ամսվա ընթացքում նախատեսվում է թշնամուն հանձնվել Բերձորը։ Հենց այս պահից մեզանից յուրաքանչյուրը իր ամբողջ ներուժը պետք է օգտագործի Բերձորի պահման, Բերձորի հայկականացման համար, հայկական մնալու համար։ Շուտով ինչպես Շուշիում, ինչպես Քարվաճառում, եթե մենք շարունակենք լինել այսպես պարակտված, այսպես իրար մեղադրելով, այսպես թշնամական մթնոլորտում, Բերձորում նույնպես, ինչպես Շուշիում, ինչպես Քարվաճառում հնչելու է մուղամը, հիմա զգուշացնում եմ ձեզ։ Սիրելի հայրենակիցներ, հետո չասեք մեզ, որևէ մեկը չի զգուշացրել, որևէ մեկը մեզ դրա մասին չի ասել, վայ, ոնց էս Բերձորը հանձնվեց։ Բերձորը վտանգի տակ է ու մեզանից յուրաքանչյուրից է կախված, Բերձորը կլինի, կմնա հայկական, թե կհանձնվի թշնամուն։